Ուրեմն, դատախազները, ովքեր կոչել են,
ook het hoofd eraan te laten zijn. Hoofd eraan te laten zijn. Je kunt je ook aan de kant van de kopje. Of ook echt veel kotje laat, veel af veel af. Chat veel af, hoofd eraan. Hoofd eraan te laten zijn. Maar we hebben niet op pas naar huis. Je hebt een inch gelini, die me kind. Ah, je hebt een inch gelini. Die maar diep met Iran, ik ben best je ontdoen. Je hebt een ben je er niet pas aan beta, ik heb er ja. Նանա Մուրադյան, ես Վալերիկ Մուրադյանի մայրն եմ, տղային սպանել են Ղարաբաղի Ստեփանակերտ քաղաքի Հայկազոտ զորամասում, այդ իրանց ասած Հայկազոտ զորամասում, ուր է Ղարաբաղը, ինչի են տարել իմ երեխու Ղարաբաղը, Ղարաբաղը եթե Ադրբաջանինն է, ինչի են իմ երեխուն տարել անօրինական Ադրբաջան, ես հազար անգամ այդ հարցը տվել եմ. Եթե իրանց դա ինչ են տարի հոշոտ էին երեխուն։ Տարի ու կես ամեն պաշտպանության նախարարին դիմում են գրեվոր օրենքով են տարել։ Արեսոր 14 տարի է մեր հայրի պատասխան չէ։ 14 տարի է գրում են իրանց դա էս է հավերել որ իրեն տղայտյան խսել։ Հիմա դուք կարողանում եք գողարով դատախազին միջնորդել որ այս մայրերը այս 18 տարի 17 տարի արդեն լրացել են։ Որ այս մարդիկ հողանում են հարցրաձայնում են, որ իրանց երեխեքի սպաներ են, ոչ թե պատերազմում, պատերազմում կլիներ, որ դա լիներ իրանց ճակատագիրը, բայց սրան դիտավորյան սպանություններ են, անպայման, եթե մարդասպանը պատասխան չտա, իրա դատախազնել են պատասխան տալու, որ կոչել են, որ իրեն ապացույցները փչացրել են, եթե իրա ասած բառերնա, ազգային ժողովում, Մի հատ հարց։ Տիկինը որ ասում է, եթե Արցախ Ադրբեջանի չի կարելի